Նախորդչապատրուս Հաստանի առաջին ալիքի եթերում Հայաստանի ինքնիշխան տարածքի վրա ադրբեջանական ագրեսիայի վերաբերյալ մի շարք կեղծ պնդումներ են հնչել։ Փաստաչափի այս թողարկմանը կանրադառնանք դրանց։ Բարև ձեզ, ես Նանե Մանասյանն եմ։ Սեպտեմբերի 17-ին ռուսական առաջին ալիքի Վրեմիա լրատվական ծրագրի ընթացքում թղթակիցը Հայաստանի ինքնիշխան տարածքի վրա ադրբեջանական հարձակումը ներկայացնում է ընդամենը որպես սահմանային միջադեպ։ Մասնավորապես լրագրողը պնդում է, թե հայ-ադրբեջանական սահմանի երկայնքով բազմաթիվ կիլոմետրերի հեռավորության վրա բնակավայրեր չկան, տպավորություն ստեղծելով, թե բախումները եղել են խաղաղ բնակավայրերից շատ հեռու։ Բացի այդ, ներկայացվում է միայն ադրբեջանական պաշտոնական տեսակետը, թե Բաքուն ստիպված է եղել կրակել ի պատասխան հայկական կողմի սադրանքի։ Ռեպորտաժում այդպես էլ չի հնչում հայկական կողմի պաշտոնական տեսակետը։ Շարունակելով հղում անել Բաքվին, լրագրողը խոսում է այդ երկրի քաղաքացիականների շրջանում երկու վիրավորի մասին, եւ ուշադրություն նա որևէ բառ չի ասում հայկական կողմից վիրավոր եւ զոհված քաղաքացիականների մասին։ Մինչդեռ այդ պահի դրությամբ հայկական կողմը արդեն հայտնել էր 7 վիրավորի եւ 1 զոհվածի մասին խաղաղ բնակիչների շրջանում։ Ցավոք այդ թիվը հետագա օրերի ընթացքում մեծացավ։ Ռուսական քարոշչությունն ավելի հեռուն գնաց։ Ժամանակը ցույց կտա հաղորդման վարողն ու փորձագետը մինչև անգամ պնդեցին, թե բախումները եղել են Լեռնային Ղարաբաղում, եւ դեռ հարց է, թե ովքեր եւ ինչու են առաջինը հարցակվել։ Մեկ օր անց հաղորդավարը եթերում ներողություն խնդրեց հայերից, ընդունելով, որ սխալվել է։ Նախորդչապատ փաստերի ստուգման հարթակը ստուգել է ադրբեջանական ագրեսիայի վերաբերյալ մի շարք կեղծ պնդումներ։ Օրինակ, Facebook-յան օգտատերերից մեկը գրել էր, թե Երազխից դեպի Տիգրանաշեն գնացող հատվածում ադրբեջանցիների կողմից թիրախավորվել է հայկական բեռնատար մեքենա։ Դեպքի օրը, սակայն, ՖԻՊՄ-ի լրագրողական թիմը եղել է ճանապարհի այդ հատվածում եւ բեռնատար մեքենայի վարորդի հետ զրույցում պարզել է, որ այրումը հավանաբար եղել է տեխնիկական պատճառներով, այսինքն վարորդը հերքել է կասկածը, որ հրդեհը ադրբեջանական զինված ուժերի բացած կրակից է եղել։ Նախորդչապատ հայաստանյան սոցիալական ցանցերում հերթական մեդիա խուճապն էր։ Նախ Բամուլում տարածվեց Միացյալ Նահանգների դեսպանատան հին ծանուցումը, որով կոչ էր արվում այդ երկրի քաղաքացիներին սերտ մնալ Հայաստանի սահմանային բնակավայրեր այցելելուց։ Պարզվում է, դա սեպտեմբերի 13-ի ծանուցման հակիրճ եւ որոշակիորեն մեղմացված տարբերակն է եւ վերաբերում է միայն Միացյալ Նահանգների դեսպանատան աշխատակիցներին եւ նրանց ընտանիքներին։ Մեդիա խուճապ նահագնացավ, երբ քաղաքագետ ներկայացող Հայկ Մարտիրոսյանը իր աղբյուրին հղում անելով պնդեց, թե տարհանվում են նոյեմբերյանի հարակից գյուղերը։ Բարեբախտաբար այս լուրը օպերատիվ կերպով հերքվեց Տավուշի մարզպետարանի կողմից։ Այսօրվա համար այսքանը։ Հետևեք մեզ սոցիալական ցանցերում, հղումները գտեք մեկնաբանությունում։ Կհանդիպենք։